Սիրելի քրիստոնյաներ Արաչիկա Կիրակի օրվա ավետարանը առնված է Մատթեոսի ավետարանից որտեղ ավետարանի չպատմում է թե ինչպես Փարիսեցիները Քրիստոսին փորձելու նպատակով մոտենում եւ հարցնում են նրան թե արդյոք որևէ մեկը իր ղնոջն արྩակելու Եվ Քրիստոս նրանց պատասխանում է հարցման միջոցով։ Եվ այդ հարցման մեջ մենք նկատում ենք խմծիծախ հեգնանք, որ Հիսուս նրանց հարցնում է։ Արդյոք չեք կարտածել սուրբ գրքում, թե նա, ով որ սկզբից ստեղծեց մարդկանց, արու եւ եկ ստեղծեց նրանց եւ ասաց՝ Ահա, այս պատառով Մարթը պիտի թողնի իր հորն ողը, եւ պետք է գնա իր կնոջ հետեւից։ եւ երկուսը մեկ մառնին պիտի լինեն։ եւ եզրակացներով իս խոսքը ասում է, այնինչ որ Աստված միացրեց, մարտիկ թող չբաժանեն։ Ավետարանական այս առաջին հատվածում շատ հետաքրքրական բառապաշար է օգտագործում Ավետարանիչը։ Որոնք ըստիս բանալի բարեր են ավետարանը հասկանալու եւ ճիշտ անցալելու համար առաջին բարადა արྩակել բառն է որը օգտագործվում է փարիսեցիների կողմից այս բառը լիարժեքորեն ցույց է տալիս որ հրյայ իראկանության մեջ եւ հատկապես արևելյան մշակույթում տղամարդն է իրավիճակի թելադրողը Եվ 뀐ը parzapes սեփականություն է տղամարդու համար։ Եվ ահա Քրիստոս նրանց պատասխանում է քմծի ծաղի միջոցով, որովհետև նրանք, ինչպես ավետարանն է մեզ փոխանցում, մտոցել էին ոչ թե ճշմարտությունն իմանալու, այլ Քրիստոսին փորձելու։ Եվ ահա Քրիստոս նրանց ասում է՝ դուք որ հոգևոր առաջնորդներ եք։ Ինչը որ ենթադրում է, որ լավ պիտի իմանակ հին կտակարանյան գրքերը, ինչը չեք կարդացել։ Հենց առաջին Սุลգրայն առաջին գրքում Աստուծո կողմից հաստատված օրենքը։ Նա Քրիստոսը մեջբերում է ծննդոց գրքի առաջին եւ երկրորդ գլուխներից այն հատվածները, որտեղ ներկայացված է թե ինչպես Աստված ստեղծում Մարթուն եւ ահա պատվիրում տղամարդուն որպեսի գնա իր կնոջ հետ եւ ահա Փարիսեցիները որոնք ընտրողաբար էին մոտենում հին կտակարանյան որոշակի օրենքների մտածում են որ ահա կարծես թե իրենց լարած ծուղակը Իր հաջողությանն է հասել եւ Քրիստոս այդ ծուղակում։ Եվ նրան ասում են, «Ապա ինչպես Մովսեսը, որ օրենքներ էր տվել Իսրայելի ժողովրդին, մեզ պատվիրում է, որ կարող ենք արցակման թուղտալ եւ արցակել»։ Եվ Քրիստոս հակադարձելով նրանց ասում է, որ Մովսեսը ծեր խստաստրտության պատճառով է այդ պատվիրանը ձες տվել որովհետև այս պարագային ֆարիսեիները իրենց մտքում ունեին երկրորդումն օրինաց գրքի 24-րդ գլխի առաջին համարը այդ համարում կա մի փոքր ոչ հստակություն եւ այդ ոչ հստակությունը բարերի ոչ հստակությունը առիթ է տալիս հрьяաներին որբիսի նրանք ազատ մեկնաբանության արդյունքում կարողանան կատարել այն, ինչ որ իրենք են ցանկանում։ Եվ դրա հետ մեկտեղ նրանք մորանում էին նաև կամ անտեսում էին հատկապես մարքարեական, գրականության այն բոլոր հատվածները, որտեղ հստակ օրեն խոսում է կնոջ եւ տղամարդու հավատարմության անբաժանելիության մասին։ Եվ ահա Քրիստոս նրանց հակադարձելով Ավելի զարգացնում է իր միտքը ասելով որ այն մարթը այն անցնավորությունը որ բաժանում է իր կնոջից եւ այդ բաժանման պատճառը պորնոկությունը չէ անհավատարմությունը չէ ապա այդ անձնավորությունը շնանում է եւ նա այնուհետեւ շարունակելով իր միտքն ասում է որ ով որ արցակվացին է αρնում նա նույնպես շնանում է Ավետարանական այս հատվածը սիրելիներս քյուրընկալումների տեղի է տալիս, որովհետև այս պարագային, կարծես թե խոսքը վերաբերում է գոնե աշխարհաբար տեքստում, խոսքը վերաբերում է կնոջը։ Սակայն, men գիտենք, որ եթե տղամարդն է պատճառը ամուսնության, ամուսնալուծության, և կինը որևէ պատճառ չունի այս պարագային, անիմաստ է դառնում այս արտահայտությունը սուր գրքում։ Սակայն մեզ օգնելու է գալիս հունարեն տեքստը՝ բնագիրը Աստվածաշնչի, որտեղ հստակորեն այս արծակված բառը ունի քերականական առումով շատ դիպուկ պատասխան մեջ։ Այն դրված է արական սեռով։ Ինչը ենթադրում է, որ արցակված կամ բաժանված բարը վերաբերում է տղամարդուն եւ ոչ թե կնոջը եւ ահա ավետարանական այս հատվածը երբ կարծես թե վերջանում է եւ իր հստակ պատասխաններով վերջեր դնում այս խոսակցության այս խոսակցության մեջ են մտնում կամ մաս են կազմում այս խոսակցության Քրիստոսի աշակերտները նրանք զարմանք են արտահայտում եւ այս իրավիճակի բարդությունից ելնելով եզրակացնում են որ լավը չամուսնանալ սակայն քրիստոս նրանց հորդորում է ասելով որ ամուսնության եւ չամուսնության խնդիրը դա իւրս աստվածատուր շնոր է եւ շարունակելով իր միտքն ասում է որ կան մարդիկ որոնք իրենց մոր որովայնից սկսած չեն կարող ամուսնանալ եւ ընտանիք կազմել ֆիզիոլոգիական պատճառներով կան մարդիկ որոնք չեն կարող ընտանիք կազմել որովհետեւ նրանց տերերը նրանց դարձել են այդ պիսին որովհետեւ չմորանանք որ խոսքը վերաբերում է առաջին դարին եւ այդ դարաշրջանում կային մեծահարուստներ որոնք իրենց ծառաներին զրկում էին ընտանիք ունենալու ընտանիք ունենալու հնարավորությունից որպես այդ ցարաները լիարժեք կերպով ծառայեն իրենց եւ ճանանան այլ հոգեր եւ այլ մտահոգություններ։ Երիվերջո Քրիստոս մատնանշում է երրորդ մի խմբի, մի ներքինիների, որոնք չեն ամուսնանում, չեն ունում նալ ժառանգություն եւ զավակներ, մեկ նպատակով։ Այդ նպատակը երկնքի արքայությունն է։ Սիրելիներս, շատ հետաքրքրական է, որ Ավետարանական այս հատվածը ավարտվում է երկնքի արխայական գաղափարով։ Եվ այս այս գաղափարը կարծես թե շախկապված է Ավետարանի սկզբից մինչև վերջ ընկնող այդ պատումին, այդ ը երևույթներին, որ մենք ականատես ենք լինում։ Քրիստոս ավելանական այս հատվածով падգամում եմ ես որ թ ամուսնությունը թ ընտանեկան կյանքը թ ընտանիքը եթե չամուսնանալը պետք է ունենամ մեկ նպատակ այն է դեպի կայлен դեպի երկնքի արkhայություն ահա այտե պատճառը որ մենք Պսակադրությունների ժամանակ մեր երիտասարդներին խորհուրդ են տալիս եւ հիշեցնում ենք, որ ամուսնության գերագույն նպատակը երկնքի դեպի երկնքի արkhայություն քայլելն է, որովհետեւ տղամարդը եւ գինը իրենց անձնական աճման արդյունքում միավորվելով դառնում են ավելի կատարյալ դառնում են մեկը մյուսով ավելի են ամբողջականանում եւ այդ ամբողջականությամբ կարողանում են օգնել մեկը մյուսին քայլել դեպի աստված քայլել դեպի Տերը դեպի յերկնքի արքայություն որովհետեւ սիրելիներս յերկնքի արքայությունը միայն վայլ չէ յերկնքի արքայությունը դա աշխատանք է դա գործունեություն է